անհոր և որդվո և որդուն սրբով, ամեն։ Մի վախեցի, միայն հավատա և նա կապրի։ Այս խոսքերը Հիսուս արտաբերեց ուղղելով Հայրոս ժողովրդապետին, ով եկել էր նրա մոտ խնդրելու, որպեսզի շուտապույտ այցելի իր տուն և բժշկություն պարգևի իր դստերը։ Սակայն մինչ Քրիստոս փորձում էր ժողովրդի միջով անցնել, որտեղ որ նրան մոտենում էին տարբեր անձեր, տարբեր հարցերով, խնդիրներով, հոգսերով, իրենց ցավերով, տրտմություններով, եւ բնականաբար Քրիստոս անուշադրության չէր մատնում նրանց եւ փորձում էր յուրաքանչյուրին արձագանքել, զորավիտ լինել եւ հասնել, ժամանակը երկարում էր այդ ճանապարհի մինչեւ ժողովրդապետի տունը։ Եվ ահավասիկ գալիս են այդ տնից ծառաները և Հայրոսին ասում են. այլևս աղջիկը մեռավ և հոգնություն մի պատճառի վարդապետին։ Եվ Քրիստոս լսելով այս ամենը ասում է նրան. մի վախեցիր, միայն հավատա և նա կփրկվի։ Եվ իր աշակերտների ուղեկցությամբ ուղղում է դեպի ժողովրդապետի տունը, որտեղ որ բնականաբար հանդիպում է արդեն բակում ժողովված բարեկամներին, մտերիմներին, ովքեր ողբում և սփում էին փոքրիկ աղջնակի մահը, և Քրիստոս մուտք գործելով ներս նաև հանդիպում է կամահարանքի և ծաղրի ժողովրդի, որոնք ասում էին ինչ պիտի անի, արդեն մահացավ։ Եվ բոլորին հանելով դուրս, Քրիստոս վերցնում է, բռնում է այդ աղջկա ձեռքից և ասում է. ով մանուկ, վեր կաց կանգնիր, և այդ մանուկը, այդ աղջնակը հարություն է առնում։ Սիրելիներ, այսօր մենք կոչված ենք խորհրդածելու ճիշտ մահվան մասին, թե ինչպես ենք մենք վերաբերվում մահվանը և ինչ է մահը մեզ համար։ Ինչ էր մահը այս աղջկա համար, ինչ էր մահը Հայրոսի համար, որ ցավում և տրտմում էր, բայց և հավատում էր, որ եթե Քրիստոս դիպչի իր հիվանդ աղջկան, այդ աղջիկը պիտի բժշկվի, ինչ էր մահը այն սգացող ժողովրդի համար, որոնք որ ուղղակի անշնչացած մարմին էին տեսնում իրենց առջև և դրանով իրենց կյանքում այդ անձի կապակցությամբ, առնչությամբ ավարտում էր ամեն ինչ։ Էջը դառնում էր և սկսվում էր կյանքի մի նոր շրջապում, որտեղ այլևս այդ աղջիկը պիտի չլիներ։ Եվ մենք տեսնում ենք այս բոլոր կերպարների մեջ մեզանից յուրաքանչյուրի։ Մենք տեսնում ենք այդ ամենի մեջ նաև մեր մահը, ոչ միայն մեր կողքինների, մեր հարազատների, մեր մտերիմների, մեր թշնամիների, այլ նաև յուրաքանչյուրս մեր մահն ենք տեսնում, որովհետև ինձ համար մահ է, երբ մարդը իր կյանքի օրերը անցկացնում է ինչ-որ մի սերիալի հետ, երբ հանկարծակի այն ավարտվում է, ինքը տարակուսում և չգիտի, ինչ պիտի անի դրանից հետո, ինչպես շարունակի իր կյանքը և ինչ փնտրի, որպեսզի նորից գամբի և մերձնի իր կյանքի հետագա օրերը։ Ինձ համար մահ է, երբ մարդ սրտի կարծությամբ է վերաբերվում իր կողքին գտնվողներին, որովհետև պետք չէ, որ ինքը անշնչանա և ընկնի, իր սրտի կարծությունը արդեն մահ է իր կյանքի համար։ Մահ է, որի հետ նա կամ կհաշտվի և իսպար կմահանա, և կամ մահ է, որը կարող է նրան դարձի բերել և ցույց տալ, թե որն է կյանքի ճանապարհը։ Մահ է բոլոր այն մարդկանց համար, ովքեր որ տեսնում են իրենց կյանքում հնարավորությունը բարիք գործելու, սակայն ծուլանում են և կամ դժկամորեն հրաժարվում են այդ ամենից, այդ հնարավորությունից, որը ոչ թե դիմացինին է օգուտ, այլ նախևառաջ իրենց կյանքի համար։
եւ իրենց օգու բրկության համար։ Այս ամենը մահ է, որովհետև հայրոցն էր կարծում էր, որ իր աղջիկը չպիտի մահանա, որովհետև նա հավատում էր եւ հավատով էր մոտենում եւ գտնում էր, որ այն գործերը, որ ինքը արել են, Աստծո առջև շնորհ պիտի գտնի ինքը եւ այդ շնորհով իր աղջիկը պիտի հարատեվի կյանքի մեջ եւ հնարավորություն ունենա այդ կյանքը արժևորելու եւ ճիշտ կերպով անցկացնելու։ Սակայն հայրոցի աղջկա մահը տեղի ունեցավ, որպեսզի ոչ միայն Աստված փառավորվի, այլ որպեսզի մեզանից յուրաքանչյուրը սովորի խորհրդացել մահվան մասին։ Թե մահը մեզ համար ինչ է, մահը մեզ համար գոյավիճակ է, թե մահը մեզ համար ընդամենը հնարավորություն է շարունակելու մեր ընթացքը եւ շարունակելու մեր ընթացքը դեպի հավիտենական կյանք, որը մենք վաստակել ենք մեր կյանքի այն օրերի քանակով, որոնք որ մեզ ընձեռվել են Աստծո կողմից։ Երկար է այդ կյանքը, թե կարճ է այդ կյանքը, վերջի օրերը ցույց են տալիս, որ էական չէ։ Էական է, թե ինչպես ենք մենք ապրում այդ կյանքը, եւ երբ մահը գալիս է, մենք ինչպես ենք մահվանը վերաբերում։ Մենք սկում եւ ողբում ենք, որովհետեւ համարվում ենք, որ այլևս դրանով ավարտվեց ամեն ինչ, թե մենք իսկապես հավատում ենք, որ Տերը գալու է եւ բռնելու է մեր եւ կամ մեր հարազատի ձեռքից եւ հարություն է պարգևելու նրան։ Եվ եթե տկար է, բժշկություն է պարգևելու նրան, բայց բժշկություն է պարգևելու սիրելիներ մեր հավատով, բժշկություն է պարգևելու մեր վստահության, Աստծո նկատմամբ ձեր վերաբերմունքով, որովհետև եթե դուք կյանքը ապրում եք սոս ձեր օրերը մաշեցնելու եւ վատնելու համար, այնտեղ չկա Աստված, այնտեղ գոյություն չունի նա, եւ Աստված միայն ձեր բարի գործի մեջ է, Աստված ձեր հավատի քայլերի մեջ է, Աստված ձեր այն ընթացքի մեջ է, որտեղ որ ձեր կողքինը օրհնում է ձեզ եւ ձեր ծնողին, օրհնում է ձեզ եւ ձեր Աստծուն, ով որ ձեզ լույս աշխարհ է բերել, իբրև Աստծո ճշմարիտ արարած, ով ունակ է արժևորելու կյանքը։ Եվ այդ արժևորման մեջ է, սիրելիներ, մեր կյանքը, եւ այդ արժևորման մեջ է, սիրելիներ, մեր արժեքավոր մահը։ Որովհետև եթե մենք չենք արժևորում մեր կյանքը, մեր մահը անփառունակ է։ Այն սոս գործողություն է, իրադրություն է, որ տեղ է գտնում մեր կյանքում եւ այլևս բաժանում է մեզ կյանքից եւ նետում անհայտության գիրկը։ Սակայն եթե մեզ համար կյանքը արժևորված է, եթե մեզ համար կյանքը գործերի, բարի գործերի, շնորհի գործերի շարան է, եթե մեզ համար կյանքը իմաստավոր, գիտակցաբար զոհաբերություն է, այդ ժամանակ նաև մահն է մեզ համար իսկապես անմահության ճանապարհ է, ինչպես որ հռչակեցին մեր նախնիները, Վարդանանց հերոսները Ավարայրի դաշտը։ Քրիստոս ասաց. մի վախեցիր, հավատա եւ նա կփրկվի։ Այսօր վերստին Քրիստոս մեզ ասում է. մի վախեցեք, հավատացեք եւ նրանք կփրկվեն։ Այո, մենք բոլորս ուզում ենք, որ ապահով յուրաքանչյուր մեր զինվոր, մեր հայր, եղբայր եւ հարազատ վերադառնա իր օջախ եւ շարունակի իր կյանքի վայելչությունը, ինչպես ասում ենք մենք մեր աղոթքի մեջ։ Սակայն յուրաքանչյուր հայ զինվորի ինձան գիտակցված մահ է, որովհետև նա առաջին հերթին նա հավատացել է, որ Քրիստոս հենց իրեն է ասում. մի վախեցիր, հավատա եւ կապրես։ Հավատացել են հարությանը Քրիստոսի եւ այդ հարությամբ են ընթացել իրենց սփռագործությունը իրագործելու։ Այդ հարության շնորհով են, որ նրանք զորացել են եւ կարողացել են խոցել մահաբեկ զենքերը, ռումբերը, արկերը, որը գալիս են իրենց հայրենիքի սրբազան հողի դեմ։
Եվ այդ հարության հավատով է, որ նրանք կարողանում են այսօր էլ կանգուն պահել իրենց շարքերը, որպեսզի դիմակայեն ամենի թշնամուն։ Սակայն այդ գիտակցությունն է նրանց մեջ, նույն գիտակցությունը, որը դրսևորեց Պերատեսնինը, երբ որ չբարանեց իր հիվանդության մեջ դիպչելու Տիրոջը, դիպչելու նրա տղանցքին, սոսկ այն պարզ միամիտ հավատով, որ եթե դիպչի անցնող Տիրոջ կղանցքին այդ ժողովրդի մեջ, թեպետ և Տերը չնկատի իրեն, բայց նա կբժշկվի իր մահացու հիվանդությունից, որ իրեն օր առ օր մղում էր դեպի մահ։ Եվ ասում է, երբ նա բժշկվեց, դիպչեց, անմիջապես բժշկվեց, բայց նաև Տերը զգաց, որ իրենից զորություն պակասեց և մեկը դիպչեց դրան։ Եվ դառնալով ինչ ասեց այդ կնոջը, ասաց, քաջալերվիր, դուստր, քո հավատը փրկեց քեզ, գնա խաղաղության։ Այս հավատի մասին է սիրելիներ խոսքը, որ մենք պիտի դրսևորենք։ Եվ ես ուրախ եմ, որ մենք ամենքս կանգնած ենք աղոթքի։ Ես ուրախ եմ, որ երեկ է, երբ Սուրբ Կաթոլիկե և Սուրբ Աննա եկեղեցիները հերթափոխը վերցնելով Արարատյան թեմի մյուս եկեղեցիներից ամբողջ օր աղոթքի մեջ էին։ Տարբեր եկեղեցականներ և երիտասարդներ, տարեցներ, կանայք և տղամարդիկ օրվա ընթացքում շարունակում էին հարատև այդ աղոթքը։ Կեսգիշերին մենք մատուցեցինք պատարագ, աղոթքները շարունակվեցին նաև ողջ գիշերվա ընթացքում և շարունակեցինք, որովհետև հավատում ենք։ Որովհետև հավատում ենք, որ այդ հավատքով մենք պիտի կարողանանք զորացնենք հայոց բանակը։ Մենք հավատում ենք, որ այդ հավատքով է, որ Աստված մեզ ապրեցնելու է, ինչպես որ ապրեցրել է դարեր շարունակ։ Սակայն ես երեկ եմ կեսգիշերին խոսում էի, որ մենք յուրաքանչյուրս պիտի կարողանանք խոնարեցնել մեր անձերը, որովհետև որպեսզի լինենք մեծը արքայության մեջ, մենք պիտի կարողանանք անեանալ, մենք պիտի կարողանանք մեր անձնականը մի կողմ դնել և մենք պիտի կարողանանք ապրել այդ հավատքով։ Այդ հավատքով, որը ոչ թե մեր անձնական պարարտության համար է, այլ նախ և առաջ մեր անձի փրկության համար է և ապա նաև մեր ազգի փրկության համար է։ Առանձնական փրկությունը մեզ համար ոչինչ է, որքանով էլ որ այն մեծագույն արժեք է յուրաքանչյուր քրիստոնյայի համար։ Մեզ համար կարևոր է հավաքական մեր փրկությունը։ Եվ դա է պատճառը, որ երբ մեր հայրերը կանգնել են երկընտրանքի առջև, ասել են ավելի լավ է մենք մեր նախնիների հետ դժոխքում հայտնվենք, քան ուրիշների հետ գրախտում։ Որովհետև գիտակցել են, թե մեր միասնականության և հավաքականության զորություն և արժեքը որն է։ Հասկացել են, որ հավատն է, որ իրենց պահել է դարերի ընթացքում և այդ հավատը նաև երաշխավորն է իրենց հետագա հարատևության և մեր հավիտենական կյանքի։ Եվ եթե մենք ձգտողն ենք այդ հավիտենական կյանքի, մենք երբեք չպիտի վարանենք մեր անձերը խոնարեցնել հսկայական այդ առաքելության առջև, որը մեր ճանապարհն է դեպի Գողգոթա։ Որովհետև այդ ճանապարհի ընթացքում է, որ մենք մեր խաչերը վեր ենք մարզում, բարձր ենք պահում, մեր անձնականը մեր կողմ դնելով, մեր ցանկությունները, մեր կրքերը, մեր կարիքները այս կյանքում մեր կողմ դնելով և հավատով նայելով մեր երկնավորին, որ արդեն իսկ խաչված է այդ Գողգոթայի վրա։ Մենք այդ խաչելությանն ենք հավատել և այդ հավատքով միշտ քայլել ենք դեպի նույն խաչելությունը, հավատալով, որ առանց խաչելության սիրելիներ չի կարող լինել մեզ համար ազգին։ Մենք այդ խաչելությանն ենք գնացել դեպի հարության արժևորումը, որովհետև հարությունը և Քրիստոսի եղած արյունը ոչինչ են մեզ համար, եթե մենք այդ խաչի տառապանքի արժեքը չենք գիտակցում։ Եվ այսօր յուրաքանչյուր հայ զինվոր, այսօր յուրաքանչյուր անձ, որ տկնում է հանուն այդ հաղթանակի, իր այդ խաչելության թափորն է, որ անցնում է դեպի
Տերը դեպի տերունական Գողգոթան։ Հավատալով, որ ինչքան էլ որ ինքը մեղավոր լինի, այնուամենայնիվ ինքը կլինի այն ավազակներից մեկը մեղավոր, որ Տիրոջ հետ կհայտնվի դրախտում։ Որովհետև հավատում է, որ Տերը իրեն պիտի տանի երկնքի արքայություն, որովհետև հավատում է Տիրոջը, որովհետև հավատում է Տիրոջ անմեղությանը և անմեղ հեղված արյանը, բայց նաև գիտակցում է, որ այդ արյունը հեղվել է յուրաքանչյուրիս համար։ Այսօր այդ արյունը Տիրոջ արարածների կողերից շարունակում է հեղվել յուրաքանչյուրիս համար։ Այսօր այդ արյունը հեղվում է, որպեսզի մենք հնարավորություն ունենանք ետ մեկ վայրկյան ավելի ըմբռնելու և հասկանալու, թե որն է մեր ճանապարհը դեպի այդ սխրագործությունը մեր կյանքի, որն է մեր հերոսացումը այս կյանքում, որի անհրաժեշտությունը ունենք նախ և առաջ մենք ինքներս, յուրաքանչյուրս անհատաբար, որպեսզի կարողանանք մեր անհատական բնության մեջ երաշխավորել մեր համազգային բնությունը և եթե անհրաժեշտ է դարձը դեպի Աստված։ Սրտի կարծությունը այդտեղ տեղ չունի։ Միմյանց մեղադրելը այդտեղ տեղ չունի։ Միմյանց նկատմամբ փոխոք տալը այդտեղ ընդունելի չէ։ Այդտեղ ընդունելի է ձեր անձերի խոնարհությունը, որովհետև միայն այդ ճանապարհով դուք կարող եք գնալ և հասնել Բաղդադի։ Եվ դուք մտածեք, թե դուք ինչ եք այս օրերին անում։ Միայն դրանն եք լուծում, որը կարողանում եք հատկացնել այդ նպատակին։ Թե դուք կարող եք յուրաքանչյուր ձեր ժամանակ հատկացնել այդ նպատակի համար։ Եվ հերթական անգամ, երբ որ ես փորձում էի ձեզ կենդանի օրինակ տամ, փորձում էի ինչ-որ մի ժամանակահատված հատկացնել այս օրերին, այս լարվածությունից ընդարմանալու և հանգստանալու,